շատ բան ընդգծվում է այս խաղում, բայց երկում է կենթամեն աշիվը Բարսելոնայի օգտին, չմոռանանք, որ մեկ գոլ և գրանադան խաղակը փրկի, Նեյմար, Սուարես, Ռակիտիչ, հարված և գոլ, այև ամեն ինչ, ավարտված է Իվան Ռակիտիչը, Նեյմարի երթական անցումը, Սուարեսին փոխանցում, Ռակիտիչը տիրում է անդրադարձին, այո, շեղեր հարված է Ռակիտիչը, բայց օգնեց անդրադարձը, այստեղից շատ լավ կերևա, տեսնում եք տնդակ ուր էր գնում, գոլը իհարկե կգրանցեն,